Հիսուսը մեռնելու ժամանակ էլ մարդ փրկեց։ Կա ավելի մեծ նեղություն, քան որ խաչի վրա գամված արնաթաթախ, ծեծված, ջարդված, այդ ժամանակ գլուխը թեքում մի ավազակի է փրկում, ասելով. «Այսօր ինձ հետ դրախտում կլինես»։ Անտարբեր չեղավ, նույնիսկ այդ ամենասարսափելի վիճակի մեջ։ Անտարբեր չեղավ, խաչից նայում էր ներքև, իր խաչողների համար աղոթք էր անում, ասում էր. «Հայր, ներիր նրանց»։ Բարեխոս էր դառնում խաչի վրայից։ Չգիտեն ինչ են անում։ Համեմատելի են մեր նեղությունները նրա նեղությունների հետ։ Քավ լիցի։ Երբեք։ Դրա համար ինչ նեղությունով ուզում ես անցի, դու ինքդ կարեկից եղիր։ Դու ինքդ ձեռք մեկնող եղիր։ Միայն քո անձի վրա մի կենտրոնացիր։ Հենց այդ ժամանակ կգա քո բժշկությունը, հենց այդ ժամանակ կգա մի ձեռք ու կհանի նեղությունների անդունդից։ Հիսուսի անունով։